Բաքվի փողոցներում և պողոտաներում, ինչպես նաև քաղաքի կենտրոնական մասերում արդեն 9-րդ անգամ իրականացվել են ուժեղացված ռեժիմով ախտահանման աշխատանքներ։ Ախտահանման աշխատանքներում ներգրավել են կոմունալ ծառայության 2000 աշխատակիցներ և 40 միավոր հատուկ տեխնիկա։ Քաղաքում իրականացված վերջին ախտահանման աշխատանքների շրջանակներում մակրվել է 546 փողոց և պողոտա։ Այս անգամ ծրագրում ենք ավելացնել այդ աշխատանքների ծավալը։ Հասարակական տրանսպորտի երթևեկության դադարեցման ֆոնին հանգստյան օրերին մենք կարող ենք ավելի արդյունավետ կատարել մեր աշխատանքը։ Հատուկ հանդերձանքով և անհրաժեշտ տեխնիկայով հագեցված կոմունալ ծառայությունների աշխատակիցները ախտահանում են հետիոտնային անցումներն ու բնակելի շենքերի բակերը։ Անուշադրության չեն մատնում նաև զբոսայգիները, խաղահրապարակները, նստարանները և մարզահամալիրները։ Մայրաքաղաքում իրականացվող լայնամասշտաբ ախտահանման աշխատանքները շարունակվում են։